փոխանցելու, մանրամասներ չունեմ փոխանցելու, կալանքի Միջնորդության նյութերին հասցրեցի ես ընթացքում կարելի ասել ոչ ամբողջական, բայց ծանոթանալ։ Ձայնագրությունները լսեցիք։ Որոշ բաներ լսեցի։ Նոր բան չկար, ամեն ինչ Civic-ում կար արդեն։ Այսինքն այն որ ամեն ինչ Civic-ում կար։ Այս ընթացքում ինչ որ իրարամերժ հակասական բաներ էին գտել, ընդհատումներ, նույնիսկ կասկածում էին արհեստական բանականության միջամտություն։ Ես նույնպես ունեմ այդ կասկածը եւ կապված ընդհատումների հետ եւ կապված արհեստական բանականության օգտագործման հետ, բայց մենք անհավասար պայմաններում ենք, ինչպես ես առավոտյան էլ ասեցի, հաշվի առնելով նախաքննական իբր գաղտնիք կոչվածը այստեղ մենք բան չենք կարողանում լիարժեք ասել այն ինչ որ տեսնում ենք ակնառու այն թե ինչ անորոշ եւ ոչ հիմնավոր փաստարկներ կա այնտեղ, բայց Civic-ում մենք տեսնում ենք, որ քննչական կոմիտեն հələ մի բան էլ ավելի շուտ, sense պասերով իրար հետ համատեղ տպավորություն են ստեղծում եւ փորձում են անաչառ դիտորդի վրա ազդեցություն գործել, որ իբր թե այդ ամենը իրականությանը համապատասխանում է, սակայն ես վստահ եմ, որ այդպես չի։ Պարոն Հարությունյան, նայեք, մեր տեղեկություններով 168-ի տեղեկություններով դատավոր Մասիս Մելքոնյանը, ում մակագրվել է կալանքի միջնորդության քննությունը, մենք գիտենք արդեն այս դատավորը ինչ նախադեպեր ունի իր վարույթներում, ինչպես է առանձնացել, ինչ աղմկահարույց գործերով, ինչ վերաբերմունք ունեք այս որոշման պատահականները։ Ասեմ ձեզ, եթե Էյնշտեյնը ողջ լիներ, ապա կարծում եմ հարաբերականության տեսության նոր մոդել կգրեր, ինչ է կատարվում Հայաստանում, հատկապես քաղաքական գործերով դատական մակագրումները, մանավանդ կալանքների, այո։ Տեսեք, տարընթերցումը ես կարող եմ հենց ընկալել այն պահով, որ եթե կոնտեքստից որոշակի հատված հանվում է, օրինակի համար կարող է, չէ՞, տեսականորեն երկու ընկեր զրուցեն իրար հետ, զրույցի ընթացքում ասեն, այ օրինակ Գերմանիայում 30-ական թվականներին այսպիսի բան արվեց, երկու հոգու գյուլեցին, ու երբ որ երկու հոգու գյուլեցին, օրինակի համար, ես չեմ էլ նայել այդ շատ բաներ, բայց ինչ որ բաներ ընկավ իր տեղը։ Կտրում են արանքից Գերմանիան 39 թիվը, ու այդ շատ այդպիսի sense հակիրճ բաներ կա, ոնց որ միտքը չավարտված, բայց այս տպավորությունն է ստեղծում, ես Civic-ով նայում էի, ասում եմ, մեր վարույթը կարայինք նյութերին չծանոթանայինք, իշխանամերձ լրատվականներով ամեն ինչը պատկերացնենք։ Հետևաբար ես գիտեք ոնց այս ամենը ֆարս եմ համարում, ի սկզբանե համարում եմ հերթական քաղաքական հետապնդման դրսևորումը, ընդգծված մեծ ծավալներով, թե ինչով է պայմանավորված այդ ծավալների մեծությունը եւ իշխանական ռեսուրսի ամբողջ վարչախմբի ներգրավվածությունը, դա արդեն կարծում մի քանի օր անց ժամանակը ցույց կտա։ Դա արտաքին մարտահրավերներով էր պայմանավորված, թե ներքին ինչ որ փոփոխություններով է պայմանավորված, ժամանակը ցույց կտա։ Ես իմ պաշտպանյալի հետ խոսել եմ այնքանով, որ իմ պաշտպանյալը այս ամենին վերաբերվում էր հումորով, լուրջ չէր վերաբերվում, այդքանը։ Պարոն Հարությունյան, իշխանականները գրառումներ են անում այսօրվա գործողությունների մասով, համեմատում են հոկտեմբերի 27-ի հետ ու կարծեք անմեղության կանխավարկածն չի պահպանվում այս մասով։ Անմեղության կանխավարկածը վաղուց Հայաստանի Հանրապետությունում չի պահպանվում, բայց այն մասշտաբով, որ այսօր է տեղի ունենում, այլևս կարող ենք փաստել, որ անմեղության կանխավարկած ասածը չկա։ Եվ եթե մենք սենց ուշադիր հետադարձ հայացք նետենք վերջի 1 ամսվա ընթացքում տարբեր բարձրաստիճան պաշտոնյաների, պատգամավորների խոսքին, իրենք վաղուց արդեն սկսել էին այս մեսիջները, որովհետև այն ինչ որ այսօր կատարվում է, իրավապահ համակարգը ցավոք սրտի դարել է ներկայիս վարչախմբի ձեռքին կցորդ եւ կարծես թե ամենայն դրս իմ մոտ այդպիսի տպավորություն է, որ այս ամենը համատեղ ծրագրավորված եւ համատեղ ինչ որ փող լրացնող գործողություններ է, որովհետև ավելի շուտ իշխանական պատգամավորներն են խոսում, հետո նոր քննչական կոմիտեն, ավելի շուտ իշխանամերձ լրատվականներն են ինչ-որ բան տարածում, հետո նոր քննչական կոմիտեն, արդեն պարզ է ինչ է կատարվում։ Ասում են 2-րդ հոկտեմբերի 27 են կանխել, համեմատելու էր արդյոք։ Ինչն էր համեմատելու։ Հոկտեմբերի 27 թվացյալ մտածածին ինչ-որ
fake ինֆորմացիաները, ժամանակը ցույց կտա, ես վստահ եմ, որ այս գործով, անհետպես այն պատկերացումը, որ ես որպես պաշտպան այս ընթացքում կազմել եմ, ու նաև համատական եմ անցկացրել վերջի տարիներին, հիշում եք, բազմաթիվ այդպիսի դեպքեր են տեղի ունեցել, բազմաթիվ անձիկ են ձերբակալվել, բազմաթիվ դաշնակցականներին երկու անգամ 2 տարին 1 բռնում են, ձերբակալում են, կալանքի են տանում, այլ անձանց, այլ գործիչների, բայց վերջում տեսնում ենք, չէ, բոլոր գործերը փուչիկի պես պայթում են, բայց եթե հիմա մենք հետադարձ հայացք նետենք այդ օրերի իշխանամերձ լրատվականներին, մենք կտեսնենք, թե ինչպիսի նման ոգևորվածությամբ իրենք այդ օրերն էին դատապարտում։ Անորսեն հանցանալը նաև այդ 5 իրավապաշտպանների խմբի անդամ այս դատարանում միայն Բաղդադ Սրբազանի թե մասնակից եւս մի անկեղծ ասած ես նոր ճանապարհին կարդացի որ Ռուբեն Էմելիքյան գրել էր որ Հալաբյանում եւս մեկ տղաներից ձերբակալված մեկի նիստն է լինելու որով ինքն է ներգրաված այնքան ծանրաբեռնված ենք որ չեն կարողանում հասցնել նույնիսկ իրար հետ լիարժեք քննարկել դրա համար հերատապ կերպով մենք 5 իրավապաշտպաններ այս ամենի հիմքը հասկանալով հենց առավոտյան այդ հայտարարությունը արեցին բացի դրանից մենք այդ հայտարարությունը անելուց զատ վերջի շաբաթներին պարբերաբար եթե հետևեք մենք հայտարարություններով փորձում ենք երբեմն նախարարցակ լինելով երբեմն կանխարգելելով երբեմն բարձրաձայնելով այս ամբողջ ապօրինությունների վրա հանրության ուշադրություն հրավիրենք։ Խնդրեմ հիշեցնեք դատական նիստը որքան կարող է տևել վճիռը մինչև դատական նիստը կարող է բավականին երկար տևել հաշվի առնելով միջնորդության 180-ից ավել, եթե չեմ սխալվում, այդ նյութեր կարծում եմ բավականին երկար կտևի։ Ժամանակա որ դրանից ավելի չի։ 24 ժամյա ռեժիմով է, բայց կարծում եմ դրան չի հասնի, բայց կարծում եմ գիշերը մենք այստեղ կլինենք։ Եվ հաշվի առնելով, որ դատավորը հայտնի է որպես ընդդիմադիրների նկատմամբ կալանք տվող դատավոր, Հանրապետություն կուսակցությունից էր նախկին ինչ սպասելիքներ կան։ Դուք հենց նոր դատավորին բացառք հայտնելու հիմք ներկայացրեցիք։ Հենց նոր, որը մենք նախկինում ենք նմանատիպ գործերով ներկայացրել եւ կարծում եմ այսօր էլ երևի թե նմանատիպ բան կլինի, նաեւ դուք ձեր հարցի մեջ արդեն պատասխանը ակնկալում եք ու կարծում եմ հանրությունն էլ է ակնկալում։ Ինչպես արդեն հրապարակվել է, զենք զինամթերք են հայտնաբերել խոզարկության արդյունքում, ում տներից են դրանք հանել եւ ինչ նպատակ նորից եմ կրկնում, նախաքննական գաղտնիքից ելնելով որոշակի նյութերի տիրապետելով չեմ կարող այսօր ասել, որոշ բաների չեմ տիրապետում, որովհետև մյուս անձանց հետ է կապված, բայց այն նկարները, այն տեսանյութերը, որ ես տեսա քննչական կոմիտեի կողմից հրապարակած, ակնառու էր, պարզ էր թե ինչ է կատարվում, զենքներ, զենքի կողը թույլտվության կտրոններ, վկայականներ, այսինքն օրինական մարդուն իրեն կցագրված զենքը այդտեղ որպես ահաբեկչության զենք են գործիք են համարում, որքանով է լավ ողջամիտ, որ մարդը իրեն որսորդական կցված զենքը որպես ահաբեկչության գործիք գործածի, կարծում եմ կարային գոներ նկարելուց այդ կտրոնը դնեին այն կողմ։ Թմրանյութի հետ կապված ես վերջերս որքան լսել եմ թմրանյութի հետ կապված երկու բան եմ լսել։ Մեկը այն, որ ահագնացող տեմպերով Հայաստանում շատացել է թմրանյութի օգտագործումը եւ արդեն երիտասարդության մեջ է մեծ տարածում գտել եւ նաեւ իշխանական գործիչներից լսել եմ, որ պետք է թմրանյութի որոշակի տեսակները օրինականացնել եւ այդ քարոզն եմ տեսել։ Այս գործով ես թմրանյութի հետ կապված որևէ ինֆորմացիայի չեմ տիրապետել։